Parlem fare una chissà. Noi Berini, sto la grandezza e sta in oria patrucia, a mina caitara passa tutto. Inca sto la grandezza, inca ne masso vede da una tarice. In barra pascia le mesca, barra e diciamo, brutta che lo amo, ma c'è sta cana e coi rechica. Drani ceto, jebe tasta tutto vestana, camnet anduli demi. Ամեն իրեն հարգող մարդ պետք է գոնե հրաժարվի։ Ինչ արեց ինքը, արեց այն ինչ անում է 2.5 տարի, խաբեց, 2.5 տարի խաբում էր, պատերազմի ժամանակ խաբում էր, ստորագրից հետո էլ խաբում է, չի ասում թե մեջ է լիշ կետեր կա, սուտ կետեր ավելաց, էլ ինչ արեց ինքը, հային հայի դեմա։ 2.5 տարի առաջ սև ու սպիտակով իրար դեմ անեցրել։ Խրամատում կայնած տղեկը կռվում էին, ինքը պատերազմի ժամանակ էլի հային հայի դեմ էր հայ։ Այսօր իրա աշխատասենյակի դեմը էկրանա տանի դեմ։ Ինչ որ լակոտ նուկուտների ելույթներով ասում է գալու են Ղարաբաղցիներին Հայաստանից ադամ։ Ու այդ տականքների հոմանավորողը ինքը։ Հետո չասիտը ես տեղյակ չէ, ու ոչ ոգ իշխանությունի չասիտը տեղյակ չեք ինչ է գանում։ Ել ինչ արդից, մեղկը բարդեց սատիրը, ոնց որ այլ է երկուսուկ է ստատը, կովիդի մեր չաղավորդամեղավոր, տնտեսությունը վարի ագրում ժողավորդամեղավոր, հիմա էլ երևի ուզում ասի են զովաս տղեքը մեղավոր են, որ զովար, հա? Հելը դրան բուկարած, էլ ինչ է, խապում է այստեղ հավաքվածների իրա ֆեյքերով, թե իմաստը որն է այստեղ հավաքվելու մեկը ամեն ինչ պրծած, սուտա, իրա ղազագիրը փոխելու շանս ունի, նոր բանակցող պտի գա, որը ոչ թե սանտիմետր առ սանտիմետր Հայաստանը տա, այլ մետր առ մետր հետ բերի, նրա համար ինքը պետք է ռադը քաշի, էլ ինչ ա, ասում ա, այստեղ հավաքվածները ոչ մի բան չեն քաշի, այստեղ քիչ ժողովուրդ կա, ես հանգիստ իշխանություն կգամ, ժողովուրդ, մի բան կա, դուք շատ եք, դուք հաղթել եք այս երրորդ օրվա ձեր միտինգներով, թող ձեզ չխափեն, թե ես ամեն ինչ անում ասեմ, առաջի օրը դուք աշխարհին ապահովեցիք, որ կա արժանապատիվ հայ, դուք ապահովեցիք, որ այստեղ կա թափած արյունը հարգող հայ, դուք ապահովեցիք, որ Արցախը մերն է, երկրորդ օրը դուք ապահովեցի, որ ձեր ընկերներից ում էլ բռնեն, դուք դուրս եք անելու, այո, դա էլ է ձեր հաղթանակը, ինչ էլ անեն, ինչքան էլ ձեզ ուզենան, կողմնակի բաներով փորձեն ժողովուրդ, ձեր հավաքվելով, օրորի շատանալով պետք է փոխենք այս ամեն ինչը։ Հիմա ես ձեզ հարց եմ, լավ ես հազարամյա պատմություն ունեցող ժողովուրդը, արժանի ամուր իրա ղեկավարը ստախոսը, արժանի ամուր իրա ղեկավարը ժողովրդին մեղադրի, արժանի ամուր իրա ղեկավարը հային լարի հային է, արա վաղկոտներ, ձեր մեջի մի տղող, Վարդան Աթանեսյանը, Աթաբեկյանը կներեք, ասեց, որ համաձայն չի, արա ձեր շակալներին ուղարկել եք, որ ընտղում ծեցեն, արա դուք էի չեք, դուք հեք դուխով, այլ լակոտներ, տո ձեզ ուրա դուխ, դուխ ու մենակ կգակ ժողովրդի հետ կխոսակ, բայդ հարգում էիք է ժողովրդի, բա խոնարվում էիք, դուք մի պարկություն ունեք, ձեր խոնարվելը ձեզը, չոքեք է ժողովրդի առաջ, ներեղություն խփենք ու գնացեք, մի անգամ ձեր կյանքում մարդ եք, մի անգամ, կարծացի իրա այն օրվա լայվը, երեսին նայելու զալաչվում,
հիշեցի այդ նույն Նիկոլ Փաշինյանը 2001 թվին իր սիրած թերթում գրել էր. Ով որ մեղրիով ադրբեջանցիներին ճանապարհտա, իր ձեռը պետք է կտրե։ Ինչ նա գրել։ Արա ես չեմ ուզում դուք ձեռը կտրես, ուզում եմ այդ ձեռը դուք հրաշականես, տորագրես ու գնաս։ Ժողովուրդ, մենք մի խնդիր ունենք, այս խայտառակ փաստաթուղթը հետ տալու մի տարբերակ, պետք է փոխենք բանակցողի, պետք է փոխենք այս ծախողների, այս վախկոտների, պետք է գան նրանք, ովքեր որ մեր հայրենիքյան են դիտի համար կրիվ կա։ Ուրեմն, դրա համար պետք է մի բան, մեր հաջորդանավակին եստեղ 5 անգամ շատ ժողովուրդ ապրել, ու դա ինձ հետո ինքը փախտելու է, այս քանի տեսնելով բունկերներում ա փախտել, երկու այսքան տեսնի Նիկոլին ֆակտա ստանալու, երեք այսքան տեսնի փախնելու է։ Ուրեմն խնդրում եմ ձեզնից, մենք մեր խնդիրները լուծելու համար միասնական պիտի լինենք, բայց միասնությունը այստեղ է, ոչ թե իրավունքերի շուրջ։ Մենք պետք է մտածենք, այս ծանր բեռի տակից ոնց ենք դուրս գալու, այսքանից հետո մի նախադասություն չգտավ ասելու, թե Ղարաբաղից եկած գաղթականների խնդիրները ոնց պիտի լինեն, իրենք մեր հյուրերն ու եղբայրներն են, իրենց հարցերը պիտի լուծեն, մեր տունը պիտի շինացնենք, ձմեռվայից հետո այս երեխային դպրոցը պետք է տեղավորենք, այս սա ազգային իշխանության հարցը, ոչ թե օտարի պատվեր կատարողների։ Խնդրում եմ ձեզ, բերեք ձեր բոլոր հարևանային ծանոթներին, ովքեր որ հիմա տունը նստած այս ռեպորտաժներն են նայում, ձեզից շատ բան չի պահանջվում, ձեզ չենք ասում գնացեք ռազմաճակա, այս տղեկը կռվել է, ձեզից մի բան է պահանջվում, եկեք այստեղ ու գործեք, Նիկոլ Հերացի, բոլորը ովքեր որ հիմա հեռուստացույցով նայում եք, ովքեր որ լայվերով նայում եք, եթե ուզում եք վաղը, մյուս օրը ձեր երեխաների ու թոմերի աչքերին նայելով բացատրեք, թե դուք ինչ արեցիք, որ Հայաստանը անդունդը չգլորվի, որ Արցախը չկորցնենք, գոնե մի նախադասություն կանանք արդարանակ, մենք ազատության հրապարակում ուզում էինք փրկել Հայաստանը, սիրելի հայրենակիցներ, այս մարդիկ այդքան շնորհ չունեցան, այդ հազարավոր տղեկի հարգելու համար սքոր դրա համար Կազմկոմիտեն այս հանրապետությունը որոշեց վաղը մենք լրության ու սքոր ենք իհիշատակ մեր նահատակ տղեկի, իհիշատակ ես Թափածարյան, որ երբեք ջուր չի գալու։ Խնդրում եմ բոլորին, վաղը ժամը 6-ի, եկեք այստեղ նորմալություն, խնդրում եմ, ովի վիճակի չի գալու, իր տանը թող վարը իր մոմը, իր ժամը իր տղեկի, ոնց իջատ է գերստանել չէ։ Իսկ մյուս օրը ժամը 4-ին կգանք այստեղ ու կասենք, Նիկոլ Հերացի, հայրենակիցներ, համոզված եղեք, երբ որ մենք կշարունակենք մեր պայքարը, այդ ժամանակ այն լոզունգը, որը որ 40 օր պատկվում էր, կդառնա իրականություն։ Հաղթելու ենք,